Сколько наших солдат должно погибнуть вместо того, чтобы вы тоже придержите этой? А мы это и делаем, но там мирно там мирных нет. Ядерное оружие. Нельзя. Почему? Не объясню. Смотри, какое, тактическое. Тактическое. Ну, ну, и это... все, и тысяч наших солдат спасены. Ну, вот на... про что нужно думать. тактическое ядерное оружие здесь согласен. Дмитрий, нас А Здесь, срочно. Ռուսաստանյան պետական լրատվամիջոցները հաճախ են նախընտրում մեջբերել ամերիկան աճ ու զախ արմատականներին։ Մեթոդը հետևյալն է. X հարթակում Տելեգրամյան ալիքներում արցանց լրատվամիջոցներում հերրուստա հաղորդումների ժամանակ ցախ պոպուլիստների ծայրահեղ աչերի, դավադրապաշտական տեսությունների կողմնակիցների ու այլ արմատական գործիչների խոսքերը ներկայացվում են որպես ԱՄՆ-ի հանրությունում երիշ խոհտեսակետ։ Вот что говорит конгрессмен США, руководитель расследной подел НЛО Тим Бершитт в интервью Такиру Карлсону. Зачем скрывать информацию, которую, по мнению большинства американцев, они уже знают и приняли? Նա պտակա տպավորության ստեղծումն է, որ ամերիկան հասարակությունը դեմ է Ուկրաինայի աջակցելուն, իսկ ցանկացած ընդդիմություն Բայդենի վարչակազմին պատժվում է։ Բայդենին մեղադրել են Ուկրաինայում կոռուպցիոն գործարքները թաքցնելու մեջ։ Միացյալ Նահանգները մտահոգված է Ուկրաինայում ռուսական հետախուզության հնարավորությունների պատճառով։ Բայդենի թիմը փորձում է հետաձգել Ուկրաինայի партնությունը ամնայն պատմել են Ռուսաստանին դիմակայելու ՆԱՏՕ-ի Անկարողության մասին։ Ռուսական քարոշչա մեխենայի նման լուրեր նայելովս հիմնված չեն սոսկ ռուսաստանցի փորձագետների կարծիքի վրա ռուսկի զոլդատ отличаются от любого другого тем что не насилуют и не обижают կարոշչական նոր մարտավարությունը ներառում է ամերիկացի արմատական քաղաքական հասարակական գործիչների հայտարարությունների ընտրովի ներկայացումը այնուհետև այդ հրապարակումները հայտնվում են ռուսական Yandex կամ Mail.ru ヴォրոնոխական համակարգերի նորությունների առաջին հնգիակներում կրեմլա մեդ լրատվամիջոցների կողմից խմբագրված ամերիկյան նորություններին կարելի է հաջախանդիպել ռուսաստանցի քարոզիչների Telegram-յան ալիքներում Владимир Соловьёвի ալիքն ունի ավելի քան 1 միլիոն բաժանորդ։ 2020 թվականի Qeserից իվեր ավելի քան 200 անգամ հաշտակել է Fox News-ի նախքին հաղորդավար Թակեր Քարլսոնին։ Հաշտակումների թիվը նկատելիորեն ավելացավ Ուկրաինա ռուսական լայնածավալ ներխուժման մեկնարկից հետո։ Бритаնիա ещё что-то осталось, ещё не всё сгнило։ А главное, я надеюсь, что экипаж британского корабля он под управлением Саид Магомед Шаха нет и весь экипаж наполовину индусы наполовину пакистанцы ну как это сейчас принято в Англии Антрови мечբերումները վերաբերում են Ուկրաինայում քրիստոնյաների յենթադրյալ հալածանքներին կամ թե ինչպես են միացել նահանգներում ազգային փոքրամասնությունները այսպես ասած ճնշում սպիտակամորտ ամերիկացիներին եւ այլն Надо поддержать семейные ценности, конечно. Но что реально для меня положительное, это что такой дебат в России возможно, когда у нас это невозможно. Потому что реально против людей, которые так думают, есть атеистическая религия, которая очень сильная, которая держит все наши системы во Франции. Руса горцу Аркела пакумит. это... Kremlin-ի կողմից ստեղծված իրականությունում Թակեր Կարլսոնին խոսքերին մեծ տեղ են տալիս։ Նույնը Դոնալդ Թրամփի պարագայում է ում Կրեմլը շարունակում է ներկայացնել որպես ամերիկյան հասարակության մեծ մասի համակրանքով այելող քաղաքական գործիչ, ով Մարտա Հարավեր է, ներդել Վաշինգտոնյան վերնախավին։ Ամեն նախկին նախագահ Դոնալդ Թրամփը կարծում է, որ Ուկրաինան հանուն իր ཕրկության պետք է Ռուսաստանի զիջեր Ռուսալեզու բնակչություն ունեցող տարածքները։ Ռուսաստանյան պետական 10 լեռատվական գործակալությունն անսպասելիորեն հաղում է կատարում հանրությանն անհայտ Just the new Gaikin, որը հիմնադրել է Fox News-ի նախկին լրագրող Ջոն Սոլոմոնը։ Իդեպ Ամերիկայի ցայնը չկարողացավ գտնել Թրամփին վերագրվող այս խոսքերը։ Мне тоже очень нравится, что вчера сказал Владимир Путин. И специально, когда он сказал, что сейчас Россия воюет за мир, за все мир, за Европу, я сто процентов согласен. Потому что НАТО ⁇ это официальный, это военный альянс. Очень неэффективный. Мы это наблюдаем. Россия один стране держит против, <говорот> сколько там они уже там, 30, 50 там. իրականությունը հղումներ կատարելով պահպանողական լասարան ունեցող յուրահատուկ լրատվամիջոցներին ինչպիսիք են օրինակ News Max-ն ու Breitbart-ը դաժե նաши слабые премьер министри իլի там не знаю лидерի южных европейских стран начали немножко по-другому քայլել լրատվամիջոցների վերնագրերը հաճախ ոչ միայն ներկայացվում են որպես ամերիկյան հանրությունում երիշ խոհ կարծիք այլև Համբագրվում են այսպես ասած թարգմանության ընթացքում։ Դիտարկենք մի հոդված Վաշինգտոնում հանցավորության աճի մասին, որը հրապարակվել է անցած տարվա հոկտեմբերին The Washington Times-ում, որը հաջախ շփոթում են հեղինակավոր եւ ազդեցիկ The Washington Post-ի հետ։ Բնօրինակի վերնագրում Հանրապետական կոնգրեսական Էրիկ Բուրլիսոնի մեջբերումն է. «Որոշ օրենսդիրներ այնքան են վախենում Վաշինգտոնում արկա հանցավորությունից, որ գիշերում են կապիտոլիումում, վերափոխելով հոդվածը Ռուսաստանյան լասարանի համար, արդի ալիքը ջնջել է ворож баռը, վերնագիրը դարձնելով ամերիկացի կոնգրեսականները գիշերում են աշխատավայրում եւ վարձում անվտանգության աշխատակիցներ»։ Ай նույնուհետև ԱՄՆ-ի մեկ օրենսդրի բարրերի հիման վրա ստեղծված լուրը լայնորեն տարածվեց ռուսական բլոգներում եւ սոցցանցերում։ Կենտրոնանալով երկրի ներքին խնդիրները լուծելու Բայդենի վարչակազմի մեջբերումեմ անկարողության վրա։ Э экспертник главы Пентагона господин Дугос Магрегор. Видели его заявление, да? По поводу Зеленского. Троцкий. Ну давайте послушаем. Mr. Zelensky, you are the foreign journalists from the northern part of the country, who are reporting on the condemnation of the Russian armed forces by the American high command, which Grethe unhesitatingly American government, but Khachaturian is the head of the special department for legal protection of the victims of the X insult նե դիզիցիա, դա։ Միացալ նահանգների ռազմածովային ուժերի վետերան Փոսպիկը ծաղրել է Կիևին, որը նպատակ ունի ստանալ Աբրամս տանկեր։ Այս լուրը, որը հիմնված է սոցցանցերում Փոսպիկի մեքնաբանության վրա, հրապարակել է ռուսական Ռիանովսթի գործակալությունը։ Նույն լրատվամիջոցը լուրի մեջ ներկայացրել է նաև Փոսպիկի հետևորդների մեքնաբանությունները եւ Պուտինից մեջբերումը թե իբր Մոսկվան ոչ թե ձգտում է սրել Ուկրաինական հակամարտությունը, այլ վերջդալ դրան։ Ռուսաստանյան ոչ պակաս հայտնի Լենտա-րու լրատվական կայքը հրապարակել է նմանատիպ այլ աղմկահարույց նորություն։ Այս անգամ հղում կատարելով Հինքլին. "Нужно бороться за то, чтобы это не случилось. Почему? Почему? Ну я думаю, война - это средство" Бороться за средство странно. Ядерная война решает определённую цель. Не каждая ядерная война ведёт к уничтожению. Кремли խոսափողներից 1-ը համարվող Սոլովյովը parbebar հղում է կատարում Hinkley-ին եւ Posobik-ին իր Telegram-յան ալիքում, ուր նրանց ներկայացնում է կամ որպես Hite ni բլոգերներ, կամ որպես talk show-ի հաղորդավարներ ամերիկացի Hite ni լրագրողներ մեծal նահանգների վերաբերյալ ռուսական քարոշցության ընդածքին կարել է հետևել յանդեքսում պարս որոնման միջոցով մուտքագրելով բայդենին մեղադրել են արտահայտությունը ամեն օր հրապարակվում են նոր այսպես կոչված մեղադրանքներ որոնք մատնանշում են ամերիկյան լրատվամիջոցներին կամ քաղաքական գործիչերին որպես հիմնական աղբյուր բայդենը մեղադրվում է ամն սահմանադրությունը խախտելու մեջ Ախբյուր The Washington Times. Biden-ին կոնգրեսում մեղադրում են արտերկրից միլիոններ ստանալու մեջ։ Ախբյուր Fox News. Biden-ին մեղադրում էին Ուկրաինայի հետ առնչվող կոռուպցիան թակցնելու մեջ։ Ախբյուր հանրապետական սենատոր Rand Paul. Ներկայացված օրինակների մի մասն է միայն։ Ուշագրավ է նաև որ Միացյալ Նահանգների նախագահային ողված քննադատությունը առանձին կոնգրեսականների կամ հանրապետական կուսակցության կողմից ներկայացվում է կամ որպես ողջ կոնգրեսի դիռքորոշում կամ որպես ամերիկան քաղաքականությունում գերիշխող մտեցում ռուսական լրատվամիջոցները პარաբերաբար մեջբերում են նաև ԱՄՆ նախագին հետախուիզների օ զինվորականներին, սակայն միայն նրանց, ովքեր ընդիմանում են Վաշինգտոնին այդ թվում Թրամփի նախկին խորհրդական Գենդապետ Դուգլաս Մագգրեգորին կամ ռազմական հետախուզության նախկին աշխատագիծ Սկոթ Ռիթերին։ Անդ որում Մագգրեգորի հայտարարություններըի աջպաշտանություն Ռուսաստանցին զինվորականների եւ նրա քննադատություն Ուկրաինայի նախագահ Զելենսկու հասցեին ռուսական ԶԼՄները Միտումնա որ ներկայացնում են որպես ԱՄՆ-ի զինուժի ընդանուր դիրքորոշում։ Բայդենը ապշած էր Ուկրաինային տրամադրող ռազմական օգնության դեմ բողոքի ալիքից։ Մագրեգորին մեջբերում է Իզվեստիան։ Նյութի ընդանուր ուղերձն այն է, որ Միացյալ Նահանգները սկսել է հակամարտությունը Ուկրաինայում անտեսելով Ռուսաստանի նախազգուշացումները։ Մեկ այլ հոդվածում Իզվեստիա զարգացնում է մագգրեգորի տեսակետները սկոտ րիթերի կանխատեսումներով թե նաթոն կպարտվի ռուսաստանի դեմ արճակատման արցունքում իր հերթին վեստին մեջբերում է րիթերի խոսքերը որ կիևը կարող է կորցնել իր տարածքների եւս 1/3 եթե չհամաձայնի դաթարեցնել հակամարտությունը ռուսաստանի պայմաններով То есть вот сейчас вот я не знаю, есть у нас этот сюжет или нет. Да, когда Дуглас Макгрегор, в частности, впрямую об этом говорит. Просто остальные хорошча мехаնան նկատել է, որ աշամերիկան ցարյայհ ցախակողմյաններ աչամետ դիրքորոշում ունեն, դժգոհ լինելով Ուկրաինային միացանանգների ցուցաբերած աջակցությունից, եւ Կրեմլը ակտիվորեն օկտագորցում է այդ. Օրինակ Rage against the war machine. Պողոկանակ բողոքի ցույցերը որոնք կազմակերպել էր ամերիկացի սոցիալիստների եւ ազատականների շարժումը լուսաբանել են ռուսաստանի խոշորագույն լրատվամիջոցները այդ թվում կոմերսանտը եւ ռիանովստին նման ակցիաները լուսաբանելիս կրեմլյան քարոշցությունն առաջե քաշում այն թեզը որ հենց ամերիկան է պատասխանատու ուկրաինական պատերազմի համար իսկ ռուսաստանը բանակցությունների կողմնակից է ամոնը ազատական կուսակցությունն ուկրաինային անվանել է նացիստներով լի ջրհոր։ Վերնագրված ന്യൂսում Ռիանովը ստիում կարդում ենք, թե այս քաղաքական ուժը մեծությամբ երրորդն է միացել նահանգներում եւ ներկայացնում է մոտ 700.000 ընտրողների շահերն ու դիրքորոշումը։ Պնդելով, թե Կիևը արժանի չէ ստանալ American հարկատունների միջոցները Նախքան Ուկրաինա լայնացավալ ներխուժումը ռուսական քարոշչա մեքենան ուշադրություն էր դարձնում ծայրայագ ծախ ամերիկացի քաղաքական գործիչներին Ալեքսանդրիա Օկասիո Կորտեզին Իլհան Օմարին Կորի Բուշին ու Rashida Tlaibին, ինչպես նաև նախկին կոնգրեսական եւ նախկին դեմոկրատ ทูลսի Գաբարդին, պատերազմի մեկնարկից հետո Կրեմլյամետ լեռատվա միջոցները ակտիվորեն մեջբերում էին Ջո Բայդենին ուղված նամակը, որը ստորագրել են դեմոկրատների ազատական թեվի ներկայացուցիչները, Կոչ անելով բանակցություններ սկսել Ռուսաստանի հետ Ուկրաինայի հարցով։ Կոչն օկտագործվեց առաջ մղելու այն թեզը, թե Կևյան ռեժիմը մերժում է բանակցությունների ցանկացած առաջարկ։ Միաժամանակ Ռուսաստանյան պետական քարոզչությունն օգտագործում է ամերիկյան ծայրահեղ ցաղ եւ <mean> աչ <mean> ուժերին <mean> ոչ միայն ուկրաինացիների սպանություններն արդարացնելու, այլև Ռուսաստանում կրեմլի օրակարգն առաջ տանելու համար, օրինակ՝ նույնասերական մարդկանց իրավունքները ոտնահարելիս։ Насчёт этих, знаете, что запад вообще пинками гнать надо. Значит, что бы Александр Невский. Иду к нему и подценю, говорили западу сюда не лезь. Tulsigabardi antsuma azatakan tjambarits, pahpanogakan shorjanakner yev nra hartsazeryuce Fox News-in, vorteg na khnnadatum e AMN-um arkagenderayin kharakakanut'na artatpetin Rossastanian petakan arachatar lratvamijotsnera artin, RIA Novosti-in yev Владимир Соловьёва. Габарди հայտարարությունները ներկայացվեցին որպես հիմնավորում թե իբր արևմուտքը իրականում նույնասերականների կայսրություն է եւ միայն Պուտինն է հանդես գալիս ավանդական արժեքների պաշտպանության օկտին։ Ամերիկյան ցախակողմյան ամենահայտնի գործիչներից է սենատոր Բեռնի Սանդերսը, ով ուկրաինական պատերազմի սկսվելուց իվեր հարաբարականորեն դատապարտեց ռուսաստանին ուկրաինա ներխուժելու համար սակայն ոչ միայն ներխուժումը նատոյի անդլայն մանդեմ դրա հայտարարությունները մեջբերում եմ ամերիկյան կայսերապաշտությունը եւ վաշինգտոնի երեսպաշտության նուղված քննադատությունը ռուսական քարոշչա մեխինայի կողմից օգտագործվում էին որպես ուկրաինական պաթրեոտիզմի սկսելու հիմնավորում Հետազոտությունը Ամերիկայի զայնի լրագրող Ալեքսեյ Գորբաչովի պատրաստեց Արման Թարջիմանյանը Ամերիկայի զայնի համար։